Շարայն Երթովն ու Վագախմբի ուղեկցությամբ ռազմական ավիացիայի ծառայողներն են անցնում։ Պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը անուն առանուն նշեց ռազմական ավիացիայի կայացման եւ զարգացման գործի նվիրյալներին։ Սա մի յուրատեսակ տոն է, որը առիթ է հետադարձ հայացք ձգելու, վերագնահատելու պատերազմի դժվարին օրերին ստեղծված հայկական ավիացիայի անցած ճանապարհը, արժևորելու ունեցած ձեռքբերումները եւ սահմանելու նոր նշաձող առավել նշանակալի ձեռքբերումների հասնելու համար։ Ռազմական ավիացիայի 25-ամյակը կրկնակի տոն է մարտական բարձր առաջադիմություն ցուցաբերած զինծառայողների համար։ Զորամասերի հրամանատարներից մինչև շարքայիններ պարգևատրվեցին մեդալներով ու պատվոգրերով։ Բոլորի հայացքը երկնքին է, մի 8 ուղաթիռը օդ բարձրացրեց հայկական երրագույնը։ Այնուհետև մի 24 ուղաթիռները շրջափակեցին պայմանական հակառակորդին։ Մի ձեռքով ընդունիչը, մյուսով երեխայի ձեռքն է բռնել էսկադրիլիայի հրամանատարը։ Առաջին անգամ երկինք է բարձրացել 6 տարեկանում հոր ուղեկցությամբ։ Պատմությունը կրկնվում է, ոնց իմ հայրը սովորեցրել է փոքր տարիքից սերը դեպի ավիացիա, ես էլ փորձում եմ նույն ձև իմ տղայի մեջ սերմասնեմ այդ սերը օտին ու օտաչուի մասնագիտությանը։ Հայաստանի ռազմական ավիացիան սկսել է ձևավորվել 90-ականներին, երբ մասնագետներ գրեթե չկային։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետի խոսքով այսօր ռազմական օթաչուները կատարում են ամենաբարդ առաջադրանքները։ Այն արդյունքները, ինչ որ այսօր մենք տեսանք եւ արձանագրեցի մեր օթաչուները, փաստում է, որ մենք ունենք լավ պատրաստված ազնագազ, պատրաստ աջակցելու համազորային ստորաբաժանումներին։ Ռազմական ավիացիայի շքերտն ավարտվեց օտադեսանտային զորքերի հնարքներով։ 6 դեսանտայիններն իրենց հետ իջեցրին Հայաստանի ու ռազմական ավիացիայի դրոշները։ Գիտալի Գրիգորյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական